Հարցս հետևյալն է, պարոն Մանուկյան։ Նոյեմբերի 9-ից սկսած պարոն Հազինյանը ինձ, մեզ բոլորիս, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներին բազմաթիվ անձնական վիրավորանքներ է հասցրել, անհիմն, անպատասխանատու արտահայտությունները թույլ տվել մեր հարցին։ Հարցս հետևյալն է և ամենևին հրետորական չի։ Դուք իմ տեղը լինեիք, պարոն Հազինյանին կընտրեիք։ Նայեք, ուզում եմ մի քիչ ավելի հանգամանալից ասել։ Նախ բոլոր ազգային ժողովի այդ ժամանակվա պատգամավորների, քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամների ուղղված ձեր ասած վիրավորական արտահայտություններ ուղղված չեղել։ Կոնկրետ եղել է ան մարդ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնով, որը գտնվել է քննադատության և դատապարտման թիրախում։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, սկզբունքի հարցը մոտեցման հարց է։ Ես լինեի ձեր տեղը չէի ընտրի։ Շնորհակալություն անկեղծ տեսակետի համար, դուք ինչպես միշտ անկեղծ եք պատկերում։ Մի հավելում միայն անեմ, ի նկատի ունեցեք, որ տվյալ դեպքում ոչ թե համամասնության կամ համաձայնության, ստվերային համաձայնության արդյունքում է, որ հանձնաժողովի նախագահի տեղակալ է ընտրում, այլ օրենդրությամբ նախատեսված այդ իրավական կարգավորումը։ Մենք դա շատ լավ գիտենք և դրա համար էլ քննարկում ենք։ Հակառակ դեպքում այս քննարկումն էլ չէր լինի, Դոնթի Բանաձևը, դա կոնսենսուս հաստատող համակարգ է և լավ կլիներ, որ այդ Դոնթի Բանաձևի այդ տրամաբանությունը զգայենք մյուս հանձնաժողովների նախագահների տեղակալների ընտրության ժամանակ ևս, դա միայն իշխող ուժի, պարոն Մարուկյան, ավարտեմ, իշխող ուժի մենակ մենաշնորը չի, դա նաև ընդդիմադիր ուժի կոնսենսուսի գիտակցման մենաշնորը, կարծում եմ, որ դուք իմ հետ համաձայն եք, շատ լավ։